դա լիբերալ աշխարհակարգ, աշխարհայացք ունեցող մի բիզնեսմեն է։ Մարդ, որ ուզում է իր կամքը թելադրել։ Սիրում է ինչ-որ սուր երևույթներ առաջացնել իր անձի շնորհիվ, իր անձի շորժը։ Ուղղակի ուժեղ մարդ է, որը գիտի ինչ է ուզում, դասական խաղացող է, հա, մի քիչ ավանտյուրիստ։ Ես ինձ կհամարի քաղաքական բարեգործ։ Ես շատ կուզենայի բարելավել աշխարհը, բարելավել կառավարման համակարգը։ Հունգարիայի հրեա եք, որ փրկվել է Հոլոկոստից քրիստոնյա ձևանալով։ Որքան ես գիտեմ, դուք այդ ժամանակ ձեր խնամակալի հետ էիք, որը երթվում էր, որ դուք իր որդե գրած սանիկն եք։ Դուք գնում էիք հրեաների սեփականությունը բռնագրավելու։ Դժվար էր մեղքի ոչ մի զգացում։ Ոչ, ամենևին, ոչ։ Գուցե հեգնական են չի, բայց դա միևնույն բանն է, ինչ տեղի ունենում շուկայում։ Եթե ես այնտեղ չլինեի, իհարկե ես ոչինչ չէի վերցնի, սակայն մեկ ուրիշը միևնույն է, դա կվերցներ։ Էական չէ, ես էի այնտեղ, թե մեկ ուրիշը, անգամ որպես վկա, այդ սեփականությունը բռնագրավվելու էր։ Ես ոչ մի դերակատարում չունեի այդ սեփականության բռնագրավման գործում, հետևապես ես չունեմ մեղքի զգացում։ Հատկանշական է նաև, որ և Հունգարիայում, և Իսրայելում նրա գործունեությունը արգելված է, որովհետև նրա գործունեության մեջ պետական ընդհանուր քաղաքականությանը հակասող գործողություններ են այս պետությունների ղեկավարները նկատել և որոշում է նման կայացվել, նույնը կարող է վերաբերվել նաև Ռուսաստանի դաշնության մասին։ Ես հիասթափվեցի Ռուսաստանում տեղի ունեցող շատ գործընթացներից, սակայն դա իմ անձնական վերաբերմունքն ու դիրքորոշումն է։ Դրա համար ես դադարեցնում եմ ֆինանսական ամբողջ գործունեությունը Ռուսաստանի Դաշնությունում։ Դեռևս 1995 թվականին Ռուսաստանի Դաշնության հակահետախուզական ֆեդերալ ծառայության ղեկավար Սերգեյ Ստեպաշենկոն զեկույց հրապարակեց, հայտարարելով, որ բարեգործական հիմնադրամի անվան տակ Ջորջ Սորոսը լրտեսական գործունեություն է ծավալում։ Նրա նպատակն է գողանալ Ռուսաստանի գիտության վերջին ձեռքբերումները ու հավաքագրել ռուս գիտաշխատողներին։ Գործող իշխանությունը անհաղորդ մնաց այս հայտարարությանը։ Սորոսը, երբ որ իր հիմնադրամը բացել է, գրանցել է Հայաստանում և գործունեությունը ծավալ է, կարծես թե իշխանությունների կողմից երբևէ որևէ քայլ չի արվել կանխելու գործունեության այս կամ այն տեսակը, կամ թեկուզ և փակելու գործունեությունը արգելու, սա նշանակում է մի բան, որ իշխանությունների համար ցանկալի չի եղել այդ քայլերին դիմել և նրանց գործունեությունը, հիմնադրամի գործունեությունը կասեցնել, բայց իրավական տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից իհարկե հնարավորությունը կար։ Սորոսի բաց հասարակության հիմնադրամները իր հայաստանյան գործունեությունը սկսել է 1997 թվականին։ Հիմնադրամը մինչ օրս ավելի քան 50 միլիոն դոլարի դրամը շնորհ է տրամադրել 200-ից ավելի կազմակերպության՝ ուղղված կանանց իրավունքների պաշտպանությանը, սեռական փոքրամասնության իրավունքների պաշտպանությանը, ընտանեկան բռնության կանխարգելմանը, ազատ մամուլի զարգացմանը, դիտորդական առաքելություններին, քաղաքացիական հասարակության ինստիտուտների զարգացմանը։ Գումարների ծավալները ծախսված, ստեղծված կոնկրետ պրոդուկտներով շատ դժվար է գնահատել։ Այսինքն ինքը չափելի գումարը չափելի է, բայց արդյունքը չափելի չի։ Իրավապաշտպան կազմակերպությունները, որոնք երկար տարիներ աշխատում են այդ հիմնադրամի հետ և բավական լուրջ նյութական դրամաշնորներ են ստանում, աջակցություն են ստանում նրանցից, 16 թվականի ՊՊՑ-ի գրավման այդ դեպքերի ժամանակ, երբ տեղի ունեցել ահաբեկչական գործողություն, պաշտպանում էին ահաբեկչություն կատարած անձանց, մինչև հիմա էլ պաշտպանում էին, հայտարարում են նրանց քաղաքական բանտարկյալներ։ Սասնաց Ռեր համահայկական կուսակցության անդամ պատմաբան Արա Պապյանը իր ֆեյսբուքյան գրառմամբ ևս անդրադարձել է
Ջորջ Սորոսին, մասնավորապես նշելով. «Ինչ լավ է, որ Սորոսը կա, պատկերացնում եք, որ Սորոսը չլիներ»։ Ում վրային բարդելու գանձագողությունն ու բանակի թալանը, մանկապարտեզների ու դպրոցների սեփականաշնորհումը, աշառակերությունն ու դրամաշորթությունը, տգիտությունն ու մասնագիտական ոչ պիտանելիությունը, բնածին անուղեղությունն ու ձեռքբերովի շեղումները, պետության ամբողջական ոլորտների օտարին շան մսի գնով տալը կամ ծախելը, վերելակներում միզելն ու աղբը փողոցում թափելը, հեռավոր տաք ու կանկյունից հայրենասիրության դասեր տալը, բայց հայրենիք չգալը, գործանողի վրա վայրահաչելը, բայց մի հատիկ օգտակար բան չանելը և այլն։ Իսկ հիմա ամեն ինչ կարելի է գցել Սորոս պապիի վրա, ձեռի հետ էլ հայրենասերի պատմության հագնել ու ռուսական հատուկ ծառայություններից էլ փող ստանալ, դվավադնոմ, ինչպես ասում են, այդ ներեցեք արտահայտությանս համար մարդկանց տերերը։ Դեռ 90-ականների վերջերին արդեն բաց հասարակության հիմնադրամի մի մասին տեղյակ եղանք, 2003-ին բացվեց կամուրջ կանանց ազգաբանական միություն և մենք ազգային մշակույթը հանրահռչակելու, ներկայացնելու, միտված այդպիսի ծրագրեր ենք ներկայացնում, հետո դերսից այդպիսի փորձագետների ծանոթներ ասացին, որ պաստորեն այդ ծրագրերը, որոնք միտված են մշակութային ժառանգությունը պահպանելու, հրճակելու, ներկայացնելու, դրանք երբևէ չեն ֆինանսավորվի, այսինքն մենք հասկացանք, որ բոլորովին այլ խնդիրներ ունեցող հիմնադրամ է։ Բազմաթիվ գումարներ են տալիս մեծ չափով այն ծրագրերի իրականացմանը, որոնք փոքր խմբերի, այսպես կոչված սեռական փոքրամասնությունների կամ ասենք քրոնական համայնքների աջակցելու, նպաստելու, այդպիսի նպատակներ ունեն, այսինքն մենք տեսնում ենք, որ այն կարևորագույն արժեքները, որ մեր հասարակության համար շատ էական է, այսինքն ընտանիք, միջուկային ընտանիք, երեխաներ, հատուկ տեսնում ենք, որ թիրախավորվում է։ Եթե մարդը աղքատ է, իր համար շատ կարևոր է, թե ով է իր կողքի մարդը, աղանդավոր է, ինչ-որ փոքրամասնության պատկանող է, բայց զարգացած երկրներում ինչու այս ամենը կարևոր չէ, որովհետև մարդիկ ունեն բարեկեցության մակարդակ, ինքնաբավ են և իրենց առանձնապես հետաքրքիր չէ, թե այլ մարդիկ ինչ կողմնորոշումներ ունեն։ Որքանով են այդ գաղափարները Հայաստանի հանրության համար ընդունելի կամ անկալելի, իհարկե սա նույնպես ժամանակի խնդիր է, որովհետև կային 90-ականների երևույթներ, որոնք մեր հասարակությունը չեր հանդուրժում, բայց ինչ-որ կարծրատիպեր կոտրվելով, տարբեր հնարավոր մեթոդներով կամ ձևերով կարծրատիպեր կոտրվեցին, և հիմա մեր հասարակությունը 2019-20 թվականի հասարակությունը էապես տարբերվում է հետ խորհրդային նորանկախ Հայաստանի հասարակությունից։ Ես ուզում եմ, որ Հայաստանում գաղափարական լարվածության վիճակը մնա։ Ես ուզում եմ, որ Հայաստանում լինեն մարդիկ, ովքեր ավելի կողմնակից են այս տրադիցիոնալիստական մտածողությանը, գաղափարական մտածողությանը, և ուզում եմ, որ Հայաստանում լինեն մարդիկ, ովքեր պայքարում են ավելի, այսպես ասենք, ազատական մոտեցումների վրա հիմնվելով, որովհետև ցանկացած հասարակության մեջ որոշակի գաղափարական կռիվ, լարվածություն պետք է։ Դեռևս բավականին պահպանողական ազգ ենք, եւ ինչքան մանիպուլյացիան ուզում է ենթարկվի, այն գաղափարախոսությունը, որ Նայա Սերմանոն կամ իր այն կազմակերպությունները, որոնց դեք ուզնա ֆինանսավորումը հովանավորումը, մի քիչ շատ ավելի այլ գաղափարախոսություններ են տարածում, որը մեր համար ընդունելի չի։ Այս տարվա փետրվարին Ջորջ Սորոսը իր Թվիտերյան էջում գրառում արեց, նշելով. «Հայաստանի քաղաքացիական հասարակության ուժեղ աջակցությունը կենսական է երկրի ժողովրդավարության ներկայի և ապագայի համար»։ Նրա հիմնադրած բաց հասարակության հիմնադրամների կայքեջի գլխամասային լուսանկարը պատկերում է Հայաստանում 2018 թվականի ապրիլին Նիկոլ Փաշինյանի գլխավորած Թավշյա հեղափոխության օրերը։ Մեկ այլ շատ խոշոր հիմնադրամի ներկայացուցիչներ, ովքեր հետ զրուցում էինք, մի վերին աշտանի ֆանտաստիկ բան ասացին, ասացին, կարող է դուք ձևական ընդունեք սա, բայց լիբերալ դեմոկրատիայի այս գլոբալ ճգնաժամի պայմաններում, երբ աշխարհի բոլոր երկրներում
ձեռնոց հանետվել այդ աշխարհակարգին, մեզ համար մի տեսակ ներշնչանքի աղբյուր է դարձել Հայաստանի այս զարթոնքը։ Մենք էլ ենք ուզում գալ և այդ էներգիան ստանալ, որովհետև մենք էլ մեր մոտ ճգնաժամի մեջ ենք։ Վերջերս ուրեմն բաց հասարակության հիմնադրամի կամ Սորոսի հիմնադրամի հայաստանյան գրասենյակի տնօրենը հանդես եկավ ասուլիսով, և այդ ասուլիսում բառացիորեն ասեց հետևյալ, որ իրենց հիմնադրամը սատարել և աջակցել է Հայաստանում իշխանապողությանը, կամ իրենց խոսքերով ասած հեղափոխությանը։ Սա շատ լուրջ հայտարարություն է, այն իմաստով, որ միջազգային հիմնադրամը ուղղակիորեն խառնվել է Հայաստանի ներքին քաղաքականությանը և նպաստել իշխանապողությանը։ Մենք ուրախ ենք, որ մենք կարող ենք սատարել պրոցեսին, և հիմա այն ժամանակն է, որ մենք պետք է միախմբենք և միավորվենք, որ այդ հարցերը լուծենք։ Այսօր տեղեր կան, գրում են, ասում են, «Ա, սա, բանի, Սորոսի հերթական կազմակերպած հեղափոխությունն է»։ Դո Սորոսը այնքան հացու պանիր պտի ուտի, որ կարենա անի այն, ինչ որ մենք արեցինք։ Բաց հասարակության հիմնադրամները 1998-2019 թվականներին ֆինանսավորել է գործող իշխանության ներկայացուցիչների։ Հովանես Հովանիսյան, Վիգեն Քոչարյան, Արտակ Մանուկյան, Թևան Պողոսյան, Մարատ Դադունց, Մարո Մաթոսյան, Լարա Ահարոնյան, Գեմաֆին Գասպարյան, Դանիել Իոաննիսյան, Գայանե Աբրահամյան, Լևոն Բարսեղյան, Արևիկ Անափիոսյան։ Գործող կառավարության մի շարք անդամներ, ինչպես նաև ԱԺ քաղաքական մեծամասնության մի շարք պատգամավորներ ևս փոխկապակցված են եղել մի շարք կազմակերպությունների հետ, որոնք մշտապես մեծածավալ դրամաշնորներ են ստացել բաց հասարակության հիմնադրամներից։ Մասնավորապես խոսքը Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի Հույսի կամուրջ և Իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ների մասին է։ Նրանք են Հայաստանի կառավարություն, Լիաննա Դալթախչյան, Արայիկ Հարությունյան, Հայկակ Արշամյան, Զարուհի Բաթոյան, Սարհատ Պետրոսյան, Արմեն Գրիգորյան, Վանուհի Մաթևոսյան, Ռաֆայել Աֆրիկյան, Արտակ Զեյնալյան, Հայաստանի ազգային ժողով, Լենա Նազարյան, Հերիքնաս Տիգրանյան, Նազելի Բաղդասարյան, Մարիա Կարապետյան, Սոֆիա Հովսեփյան, Սոնա Ղազարյան, Արուսյակ Ջուլհակյան, Արեն Մկրտչյան։ Եթե ուշադիր հետևենք բոլոր այսպես կոչված գունավոր հեղափոխություններին, կտեսնենք, որ խաղացողները, շահառուները այդ հեղափոխությունների չափազանց տարբեր են, և պարտադիր այդ հեղափոխությունների շահառուների մեջ կան նաև գերտերություններ, ոչ թե մեկ գերտերություն, այլ մի քանի գերտերություն, բայց այն, որ գունավոր հեղափոխության հետևը բացառապես կանգնած է, կամ ընդհանրապես հեղափոխությունների հետևը բացառապես կանգնած է բաց հասարակության հիմնադրամը, իհարկե նման պնդում է չափազանց դժվար ապացուցելի, եթե չասենք անհնար։ Ջորջ Սորոսի ղեկավարած հիմնադրամին են վերագրում այնպիսի հեղափոխությունների ֆինանսավորումը, ինչպիսիք են Սերբիայում բուլդոզերների, Վրաստանում վարդերի, Ղրղզստանում կակաչների հեղափոխությունը և Ուկրաինայում Մայդանը։ Սորոսի գործունեությունը արգելված է մի շարք երկրներում, այդ թվում իր ծննդավայր Հունգարիայում, նաև Իսրայելում, Բելարուսում, Ադրբեջանում, Թուրքիայում, Ռուսաստանում։ Սորոսը սուր հակասություններ ունի Լեհաստանում և իր բնակության երկրում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սորոսի գործունեությունը դեղարկելված է
արևելյան համայնքի արևելյան Եվրոպայի համալսարանը այսպես ամենահայտնի համալսարանը, որը որ Սորոսի այսպես ասած մա լավագույն, հա, ասենք ինչ որ ինչ ասեմ, գործնեության լավագույն դրսևորումն է, հիվանդ մտածելակերպով մարդիկ իրենց ցույցա թե դու կարող ես երեխային վերցնես, ասենք 18 տարեկանում տանես համուսարան ու խելքերին կանոտես, որ ինքը դառնա շատ վատը։ Չէ, չի կարելի, դա հնարավոր չի։ Ինչ շատ մտահոգում է ԱՄՆ-ի ապագան։ Նահանգները եղել են բացահասարակության ամրոցը, երկիր, որին ես ձգտում էի իմ ազատության փնտրտուկների ժամանակ, բայց հիմա տեսնում եմ շատ լուրջ միտումներ, ճնշումների, անհանդուրժողության, մարդկանց մոլորեցնելու։ Ես դարձա Բուշի վարչակարգի անկոտրում ընդդիմախոսը։ Մեծ հաշվով ամբողջ արևմտյան քաղաքակրթությունը ներկապային գտնվում է շատ լուրջ ճգնաժամի մեջ։ Կա թյուրըմբռնում, որ այն ինչ որ անում է Ջորջ Սորոսը, դա այն նույն քաղաքական գիծն է, որը տանում է պետ դեպարտամենտը, որը տանում է Միացյալ Նահանգների կառավարությունը, Սպիտակ տունը եւ այլն, եւ շատ հաճախ կլսեք, որ հա, դա ՑՌՈ-ի պրոյեկտն է, իհարկե որևէ աղերս չունի այս ամբողջ գործ ընթացների հետ, ավելին աղերս չունի որևէ այս ամենի հետ Սպիտակ տունը կամ պետական դեպարտամենտը, որովհետեւ նրանք ունեն իրենց քաղաքական գիծը, որը որ հիմնական, այսպես ասենք, ուղղություններով չի համապատասխանում այն քաղաքական գծին կամ այն հասարակական գործողություններին կամ գործունեությանը, որը տարածում է Սորոսի հիմնադրամը, այսինքն բաց հասարակության ինստիտուտը։ ԱՄՆ-ն դա գլոբալ տերություն է, ու իրականացնում է գլոբալ քաղաքականություն, այնտեղ նաև շատ բյուրոկրատական ինչ-որ տարեր կան, ու Սորոսի գործունեությունը ինքը այդ քաղաքականության մի մասն է, ու ինքը հիմնականում ուղղված է նրան, որ որոշակի վերնախավի հետ աշխատեն, որոշակի մասի հետ վերնախավի, որը դառնա լոյալ ԱՄՆ-ին։ Եթե ուշադրություն դարձնենք, իրանք աշխատում են քաղաքական համակարգի հետ, քաղաքացիական հասարակության հետ, ու իրականության մեջ մեզ թվում է, որ դա ցենտս կենտրոնացած է Հայաստանի վրա, բայց իրականում ինքը շատ գլոբալ է։ Դա այո, դա ձեռքի տված ամերիկյան քաղաքականության հետ որպես խոշոր միջազգային դերակատար գործիք գործել է բոլոր տարածքներում, հասարակությունները բաց դարձնելու եւ այլ եւ այլ, որովհետեւ այդ առումով իր եւ ամերիկյան վարչակազմի շահերը կամ պատկերացումները երբեք արմատապես չեն տարբերվել։ Սորոսը գործում է ինքնուրույն, այլ ոչ Միացյալ Նահանգների պաշտոնական քաղաքականության շրջանակներում։ Եթե Սորոսը համարում է, որ ինքը կենտրոնական առանցքային դեր է ունեցել խորհրդային միության փլուզման գործում, ուզում եմ ձեզ հիշեցնել Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշումը։ Միացյալ Նահանգները երբեք խնդիր չեն դրել, ուրեմն կործանել խորհրդային միությունը։ Ամենացայտուն ապացույցը, ուրեմն, հետևյալն է. Միացյալ Նահանգների նախագահ, ուրեմն Ջորջ Բուշը, ավագ Ջորջ Բուշին նկատի ունեմ, 91 թվականի օգոստոսի սկզբին, առաջին օրը, ներչիս ամսաթիվը չեմ հիշում, Ուկրաինայի ուրեմն պարլամենտում, ռադայում ելույթ ունեց, դա շատ հայտնի ելույթ է, հետագայում New York Times-ը այդ ելույթը անվանեց կոտլետներ Կիևյան ձևով, կոտլետի պարոն կոտլետի Կիև, և ամբողջ ելույթի իմաստ այն էր, որ խորհրդային միությունը պետք է մնա։ Ոմանք կոչ էին անում Միացյալ Նահանգներին ընտրություն անել, նախագահ Գորբաչովի և ԽՍՀՄ ամբողջ տարածքում անկախության տրամադրված առաջնորդներին աջակցելու միջև, սակայն ես կարծում եմ, որ դա կեղծ ընտրություն էր։ Հանուն արդարության պետք է ասել, որ Գորբաչովը հասել էր զարմանալի արդյունքների և նրա վերակառուցման, հրապարակայնացման և ժողովրդավարացման քաղաքականությունը հասել էր նպատակին։ Գիտեք, ես շատ մոտիկից տեսել եմ խորհրդային միության փլուզումը և ինչ որ առումով մասնակցել եմ դրան, քանի որ հետխորհրդային տարածքում ստեղծել է հիմնադրամների համակարգը։ ԽՍՀՄ փլուզումը կարելի է ասել տեղի ունեցել իմ աչքերի առջև։ Ես քանդվող վարչահամակարգի հենց կենտրոնում էի, այնպես որ ես գիտեմ, թե դա ինչպես է լինում։ Ես դա տեսել եմ իմ աչքերով։ Պարզվում է, որ Սորոսը իր ինքնախոստովանությամբ այն ժամանակ էլ է գործել իր անձնական շահերից ելնելով, գուցե որպես բիզնեսմեն, որտեղ կարծում եմ, որ սա այս ամեն ինչը նույնիսկ այս հիմնադրամները նախ եւ առաջ Սորոսի համար, Ջորջ Սորոսի համար բիզնեսներ են, նա գործել է հակառակ ամերիկյան քաղաքականության ինքնուրույն, ինչը նաեւ կարծում եմ հիմա է անում։ Սորոս մարդ եւ Սորոս որպես հիմնադրամ, իր բացասական հիմնադրամը շատ մեծ նշանակություն ուներ ամբողջությամբ այդ բոլշևիկյան սիստեմի դեմոնտաժի մեջ, և առանց նմանատիպ մարդկանցի, թե իրա, թե Զբիգնև Բժինսկու, ու երևի թե սա չհաջողվեր։
գործունեությունը ամբողջությամբ հետ այդ բոլշևիկյան հետ կոմունիստական ճամբարում էր տարածվում Հայաստան, դա ընդամենը մի փոքր մասն է։ Բաց հասարակության հիմնադրամները 1998-2019 թվականներին ֆինանսավորել են նախկին պաշտոնյաների։ Գևորգ Կոստանյան, Լարիսա Ալավերդյան, Էդուարդ Սանդոյան, Հասմիկ Պողոսյան, Արշակ Բանուչյան, Սիրանուշ Սահակյան, Կարինե Խոդիկյան, Ռուզաննա Մուրադյան, Սմբատ Լպուտյան, Նիկոլայ Գրիգորյան, Լիլիթ Գալստյան, Դավիթ Մուրադյան, Արմեն Հարությունյան, Ստեփան Գրիգորյան, Արմեն Եսոյան, Օլգա Վարդանյան, Նուրջան Մանուկյան, Անդրանիկ Արշակյան, Զարուհի Մեջլումյան, Վրեժ Մարկոսյան, Հայկազն Ղահրիյան, Աստղիկ Գևորքյան։ ԱՄՆ-ն իրականում այդ խնդիր դներ Հայաստանի աշխարհակական դիրքորոշումը փոխելու, բացի սորոսից այնտեղ բազմաթիվ ուրիշ մեխանիզմներ կա, որտեղ Հայաստանը բավականի թույլ տնտեսությունով փոքր երկիր է, եթե իրանք ուզենան մեր վրա իսկապես ճնշում գործադրեն, այն ուրիշ խնդիրներ կունենան առանց սորոսի։ Ջորջ Սորոսին եթե հարցնեք, իսկ ես դա մի անգամ հարցրել եմ Մյունխենի անվտանգության կոնֆերանսի շրջանակներում, երբ նա չափազանց շատ խոսեց Չինաստանի ու նրա ապագայի մասին, նա ինչպես եւ սովետական միության բոլոր հարաբերությունները, այնպես էլ Չինաստանը, Իրանը իհարկե պատկերացնելու է լիբերալ աշխարհակարգի ծիրում։ Իրանց շահերն են հետապնդում, թե Սորոսը, թե ընդհանրապես ԱՄՆ-ն, թե Ռուսաստանը Հայաստանի տարածքում։ Բնականաբար որ դա կարա շահերը հակասեն մեր շահերի, ու հաճախ նաեւ կարա տենց լինի, ինչի՞ չէ, եւ ես կարծում եմ տենց էլ կա։ Բայց նաև այստեղ խնդիր կա, որ ինչ վերաբերում է լրտեսությանը, ես մի քիչ իմաստով սկեպտիկ եմ, որովհետև այդքան շատ գաղտնիք չկա իրականում Հայաստանում, ու ինքը այնքան փոքր երկիր է, ու այնքան մենք թույլ ենք ընդհանուր առմամբ պետական իմաստով, որ եթե ինչ-որ խնդիր դրվի, ինչ-որ բան իմանալ, իմանա։ Սորոսի գործունեության արդյունքում պետությունները իրենց արտաքին քաղաքականությունը չեն փոխում, եւ մանավանդերությունների մասին ենք եթե խոսում, եւ ես չեմ կարծում, որ կարելի է Սորոսի գործունեությունը նաև արտաքին քաղաքականության վրա լրջագույն ազդեցություն ունեցող գործունեություն համարել։ Ջորջ Սորոսը, եթե իր աշխարհայացքը եւ իր գործունեությունը փորձենք համակարգել միջազգային հարաբերությունների կամ անվտանգության միջազգային դիպրոսների այդ դիապազոնում, տիպիկ հարում է գլոբալիստական դիպրոցին։ Ինչպես եւ շատ-շատերը, նա համոզված է, որ աշխարհում բոլորը, այդ թվում ինքը եւ այլ դերակատարներ, կշահեն լիբերալ աշխարհակարգից, երբ սահմանները կոշտ չեն լինի, երբ հասարակությունները կլինեն բաց, ազատ, լիբերալ, դեմոկրատական։ 1978 թվականին ես որոշեցի ստեղծել բարեգործական հիմնադրամ ու սկսեցի լրջորեն մտածել, ինչ է ինձ իրականում մտահոգում։ Եվ ես կանգ առա վերացական մի գաղափարի, բաց հասարակության առջև։ Գաղափար, որ ես վերցրել էի փիլիսոփա Կարլ Փոփերից, բայց հասարակությունը փակի հակապատկերն է, այնպես ինչպես նացիստական Գերմանիան էր կամ ԽՍՀՄ-ը։ Բաց հասարակության հիմնադրամները Ջորջ Սորոսը հիմնել է 1979 թվականին Նյու Յորքում։ Հիմնադրամների լայն ցանցը այսօր ընդգրկում է 30-ից ավելի երկիր։ Լոնդոնի տնտեսագիտական համալսարանում սովորելու տարիներին Սորոսը կրել է 20-րդ դարի հայտնի փիլիսոփաներից Կարլ Պոպերի ազդեցությունը։ Բաց հասարակությունը ըստ Պոպերի դա մի հասարակություն է, որտեղ այլևս չկա որոշակի, այսպես ասենք, դոմինանտ գաղափարախոսություն, չկա ճիշտ տեսություն, ասենք, հա ճիշտ ճշմարիտ մոտեցումներ, եթե կանք արդեն Պոպեր Ջորջ Սորոս այս կապերին, հա կարևոր բաներից մեկը, որ Ջորջ Սորոսը վերցրեց Կարլ Պոպերից եւ այսօր ամբողջ աշխարհում փորձում է դա քարոզը, դա քննադատական մտածողության գաղափարն է։
Կարլ Պոպերը աշխատել է մի ժամանակահատվածում, երբ աշխարհում կար 3 գաղափարախոսության՝ ֆաշիզմի, կոմունիզմի և լիբերալիզմի պայքար։ Պոպերի աշխատություններից 2-ը շատ կարևոր են սոցիալական, փիլիսոփայության տեսանկյունից։ 1945 թվականին հրապարակված «Բաց հասարակությունը և նրա թշնամիները» մոնումենտալ գործում նա իր քննադատության սլաքն ուղղում է փիլիսոփայության 3 հսկաներին՝ Պլատոնի, Հեգելի և Մարքսի ուղղությամբ։ Այդ ժամանակ փիլիսոփայության մեջ կար պայքար. «Արդյոք մենք պետք է մի սխեմա ստեղծենք և դրանով կառավարենք հասարակությունը»։ Սրա մեջ Պոպերը տեսնում էր տոտալիտարիզմ։ Կարլ Պոպերը իրեն չէր համարում քաղաքական փիլիսոփա։ Շատ հետաքրքիր մի գրող կա Ռոբերտ Մուզիլ, որը գրել է «Մարդ առանց հատկության» այդ ֆանտաստիկ գիրքը, հանճարեղ մի գիրք, որտեղ Մուզիլը օրինակ հակադրվում է այդ ռացիոնալիստական մոտեցմանը, որը կար Պոպերի և Սորոսի այդ մոտեցումներում, ես չասեմ Սորոսի, որտեղ օրիգինալում Պոպերի մոտեցումն էր, Մուզիլը և մի շարք այլ փիլիսոփաներ, գրողներ, ովքեր ավելի հոլիստիկ, ամբողջական մտածողության կողմնակից էին, իրենք պնդում են, որ երբ որ դու հասարակության մեջ այդ ամբողջականությունը փլուզում ես, այդ տանում ես ավելի լիբերալ մոտեցումների ուղղությամբ, հասարակությունը բաժանվում է սևերի ու սպիտակների և փորձում է անընդհատ ինչ-որ բևեռներ ստեղծել և այդ բևեռները անընդհատ քննադատելով փորձում է հասարակությունը զարգացնել։ Հատի համար ամենաթանկը դա ազատությունն է և ինքը բոլոր տեղերում, որտեղ որ ներխուժում է, ներգնում է իր գումարները և այլ, խաղում է մարդկանց ազատությունների, մարդկանց եսի, էգոյի վրա, սկսում է շոյել այդ էգոն, մարդկանց պետք է դա։ Եվ իրանք էլ չեմ ասի խայծ ու ուտում են, նրանք էլ են հասկանում ինչի համար են գնում և ինչի են գնում։ Երկողմանի ձեռնտու գործարք են գնում և ասենք ամեն մեկը ստանում են ինչ իրան պետք է։ Իհարկե լավ է, որ երկրում լինի քաղաքացիական հասարակություն, որտեղ ասենք մերժված կլինի բռնությունը, քամարանքը, արհամարանքը, պիտակավորումը, բայց մենք տեսնում ենք, որ այդ ֆոնդից օգտված շատ մարդիկ հենց Facebook-յան հարթակում են բավական կոշտ պիտակավորումների են ենթարկում այն մարդկանց, ովքեր գտնում են, որ իրենց մշակութային ժառանգությունը հոգացության կարիք ունի, պահպանության կարիք ունի, այսինքն մենք մեր իրականության մեջ երկու բևեռ ենք տեսնում, խիստ ազգայնականներ և խիստ ազգային մերժողներ, այսպես կոչված կոսմոպոլիտներ, աշխարհակաղակացիներ, որոնք ամեն հայկականի նկատմամբ խիստ բացասական վերաբերմունք ունեն։ Այսինքն երկուսն էլ ընդունելու տարբերակ չէ։ Մարդ, որը կոտրեց Մեծ Բրիտանիայի բանկը, աշխարհը առաջին հերթին այսպես է ընկալում Ջորջ Սորոսին. 1992 թվականին 10 միլիարդ դոլարի կարճ վաճառքը նրան բերեց 1 միլիարդ դոլարի շահույթ և հանգեցրեց Մեծ Բրիտանիայում տեղական արժույթի ֆունտ ստերլինգի ճգնաժամին։ Այդ օրը հայտնի է Սև Չորեքշաբթի անունով, ինձ անվանում են ներդրող, որը քայլում է շուկայի միտումներին հակառակ։ Սակայն ես շատ զգույշ եմ, որ գնամ ողջ նախրին հակառակ, ինձ կարող եմ ոտատակ տալ, գրել է Սորոսը 1995 թվականին լույս տեսած, Սորոսը ինքն իր մասին գրքում։ Վերջին 2 տարում ձեզ մեղադրում են Թայլանդում, Ինդոնեզիայում, Մալազիայում, Ճապոնիայում և Ռուսաստանում ֆինանսական ճգնաժամեր ստեղծելու համար։ Ինչի մեջ ասես, որ ինձ չեն մեղադրում։ Ես այնտեղ ընդամենը գումար եմ վաստակում։ Ես չեմ կարող և չեմ ուզում դիտարկել իմ արածի սոցիալական հետևանքները։ Ես ձգտում եմ ճիշտ վարվել, սակայն երբեմն իմ գործողությունները բերում են չնախատեսված բացասական հետևանքների։ Որպես շուկայի խաղացող, ես պետք է մրցակցեմ, որպեսզի հաղթեմ։ Որպես մարդ, ես անհանգստանում եմ հասարակության համար, որտեղ ապրում եմ նաև ես։ Ինքը կարծես թե այդ խաղերից հաճույք է ստանում, որտեղ որ մեկ-մեկ իրեն հաջողվել է աշխարհում, Անգլիայի հետ կապված, որ լուրջ ասենք թե ֆունտ ստերլինգի դիֆիցիտ առաջացրել, հետո դա ուրիշ տեղ ասենք թե ռեալիզացրել, ճգնաժամեր առաջացնում, կամ իր խոսքը մեկ-մեկ որ կանխատեսող ինչ-որ բաներ ասում ու ինչ-որ աշխարհում ինչ-որ կարող են կուրսեր փոխվել, արժեքներ փոխվել բորսաներում կամ արժույթների և այլ և այլ։ Բայց այստեղ էլ հետաքրքիրը դա ինքը արել է զուտ փող աշխատելու համար, որտեղ ինքը փող աշխատել է դրա մեջ, թե դրա ետևում եղել է քաղաքական կոնտեքստ, որովհետև նման հզոր ինստիտուտը, որը աշխարհում
մեծ դոնորական դերակատարություն ունի եւ ինքն ընտրում իր թիրախային երկրները հաճախ նաեւ այսինքն պետություններից անկախ կարող է իրանք հայտնվել այդ թիրախի մեջ հետաքրքիր արդյոք կառավարում ունեն իրենց թիկունքում թե ոչ սա կարևոր պահ է համենայնպես գլոբալ տնտեսական առումով իր դերակատարությունը ավելի բացասական ազդեցություն ունի ես կարծում եմ որ տնտեսագիտական ամբողջ տեսությունը հիմնավորապես վերանայման կարիք ունի Մենք սխալ պատկերացումներ ունենք շուկաների մասին։ Միշտ ենթադրվել է, որ շուկաները միտում ունեն վերադառնալու հավասարակշռության, եւ միայն պետության միջամտությունն ու արտաքին այլ գործոններ խալխլում են հավասարակշռությանը վերադառնալու այդ միտումը։ Իրականում սա կեղծ հայեցակարգ է, քանի որ այն նույն թեթևությամբ, ինչպիսի թեթևությամբ շուկաները վերադառնում են հավասարակշռության, նույն կերպ էլ առաջանում են այսպես ասած բղբջակներ։ Հոգեբանության տեսանկյունից ինքը դասական խաղացող է, հա, մի քիչ ավանտյուրիստ, որը բայց հաջողակ, որովհետև հիմնական խաղացողները պարտվում են, ինքն էլ ունի այդ պատմություններ, բայց հիմնականում հաջողակ է, որովհետև իր մոտ միտքը հույզերին գերակշռում խաղացողների մոտ սովորաբար հակառակ երևույթն է, միշտ հույզերն են գերակշռում, որ իրանց որ կործանում է տանում։ Տվյալ անձի մոտ ինքը բավականին այո խարիզմատիկ կերպար է, բավականին հավասարակշռվալ Եթե ներդրումները ձեզ համար զվարճալի են, եթե դուք հաճույք եք ստանում դրանցից, հավանաբար ձեզ չի հաջողվի փող աշխատել։ Լավ ներդրումները ձանձրալի են։ Ես խաղի ընտրված կանոններով չեմ խաղում։ Ես փորձում եմ փոխել խաղի կանոնները։ Ես քննադատաբար մոտեցող մարդ եմ, օրթերությունները փնտրում իր եւ մյուսների մեջ։ Ֆինանսական շուկաները ես օգտագործել եմ որպես լաբորատորիա, որտեղ կարողացել եմ ստուգել իմ փիլիսոփայական տեսությունները։ Հաջողության հասնելու համար պետք է ունենալ շատ ազատ ժամանակ, տարբեր մարդկանց հետ ակտիվորեն շփվելու համար։ Գումարը հաջողության հասնելու անհրաժեշտ բաղադրիչներից միայն մեկն է, որոշ դեպքերում այն կարող է ավելի շատ վնաս տալ, քան օգուտ։ 7.5 միլիարդ դոլարից 5.5 միլիարդը ծախսել է ծրագրերի վրա Սորոսը, կարծես թե նման նպատակների ցույց է տալիս, որ ինքը իր այդ դեֆոլտային միջոցառումները հաստատում է իմ ասածը, որ փող աշխատելու համար չի անում այն։ Որտեվ եթե ինքը փողի ցանկությունը այդքան ուժեղ լիներ, ինքը հավաքած փողը պիտի պահի, բայց ինքը հանգիստ ծախսում է այդ փողը։ Միս կոմիսը եւ դա ճիշտ է, որովհետեւ հաշվարկ կա, մենք մեր գործընկերների հետ հաշվել էինք, որ 1 միլիարդ դոլարը, եթե նույնիսկ մարդը օրեկան 10,000 դոլար ծախսի, մոտավորապես 200 տարի է պետք, որ այդ 1 միլիարդը սպառվի։ Ինձ մեղադրում են ամեն ինչում, այդ թվում Հակաքրիստոսը լինելու մեջ։ Երանի այսքան շատ թշնամիներ չունենայի, սակայն դա համարում եմ ապացույց, որ հաստատ ինչ-որ բան ճիշտ եմ անում։ 2018 թվականին Financial Times-ի վարկածով Ջորջ Սորսը ճանաչվեց տարվա մարդ։ Իր այդ ֆինանսական էքսպանսիան, որը ինքը փորձում է ամբողջովին տարածել, այո, ենթատեքստային ագրեսիա պարունակում, բայց առերևույթ ոչ մի ագրեսիվ դրսևորում չկա, ոչ մի այսպես ականհայտ պորտկումներ կամ բաներ չունենք։ Նույնքերպ մարդիկ կիսված են Ռեալ թե Բարսելոնա։ Սորոսը լավնա, թե Սորոսը վատնա, դատարկ բանությունից են մարդիկ դից բան չունեն, թեմա չունեն խոսելու։ Քաղաքականապես դգետեն լավ չեն հասկանում, թե իրականում տնտեսությունը, որն է հասարակությունը, որն է մեր երկրի խնդիրները, որոնք են։ Կա լեգենդ, կա Բոբո Սորոս, որ ասենք, ինչ լավ չի, ասում ենք Սորոսը, Սորոսը լինի, Սորոսը չլինի, ինչ տարբերություն։ Երբեք չի նայում, թե կողքից ինչ են ասում իր մասին, եւ ինքը եւ կարողանում է շատ մեծ փողեր աշխատել։ Եվ նաև ի տարբերություն շատերի այդ փողը դնում է իր հավատացած աշխարհի տեսլականը կյանքի կոչելու համար։ Հիմա լավն է այդ աշխարհը, թե վատն է, սա այլ քննարկման առարկա է, բայց այդպիսի մարդուն դու չես կարող չհարգել։ Մենք մի հասարակություն ենք, որը գտնվում է պատերազմական վիճակում, ինչ որ իմաստով շրջապատված է թշնամական երկրներով՝ Թուրքիա, Ադրբեջան, ես տեսնում եմ, որ մենք ունենք ծայրահեղ աղքատություն, այսինքն մեր տնտեսական համակարգը լավը չէ, եւ այս իրավիճակում իհարկե խնդիր այն է, որ Հայաստանի նման երկրում ազատական մոտեցումները կարող են նաեւ լուրջ այսպես ցնցումներ առաջացնել մարդկանց մեջ։ Ես մտածում եմ, որ որոշ արժեքներ տեղի են տալիս
ժամանակի ընթացքում, այնուամենայնիվ, եթե անընդհատ գնակ քարոշցություն, այդ կաթիլ շատ ուշեղ ազդում է, այնպես որ պետք է նաև տեր կանգնել սեփական ժառանգությանը։ Քո խնդիրները քո գլխի մեջ, այսինքն եթե դու դրա հետ չես պատրաստ, չես համակերպվել, եթե դու չես ուզում ինքդ քո դեմ պայքարել, օքեյ, պայքարի սորսի, ամորֆ սորսի դեմ, ու ինքը չի մեղավոր, որ չգիտեմ, դու վարկես վերցրել, գնացել ես գյուղատնտեսության զարգացման վարկը վերցրել, գնացել ես, ինչ հեռուստացույց ես առել, ով ամեն, սորսն ա մեղավոր, հա, օքեյ, լավ, ուրեմն սորսն ա մեղավոր, հաշիվ ներկայացրու իրան, բայց որ դու ապուշ ես, դա ոչինչ չի փոխում, դու ապուշ ես։ Which George Soros am I talking? Ինչպիսի Սորոսի հետ եմ ես հիմա զրուցում, բարոյական թե անբարոյական? It's one person. Դա մեկ ընդհանուր մարդ է, միևնույն մեկ մարդ է, որը ժամանակ առ ժամանակ ներքաշվում է անբարոյական գործողությունների մեջ, մնացած ժամանակ փորձում է բարոյական լինել։ Լինեմ դա ես կամ մեկ ուրիշը, որը շուկայի հետ նույն բանն է անում, վերջնական արդյունքը ոչնչով չի տարբերվի։ Ես ինձ մեղավոր չեմ զգում, որովհետև ես ներգրաված եմ անբարոյական գործողությունների մեջ, որտեղ չկա մեղքի զգացում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի իրավական հարցերով խորհրդական Ռուդի Ջուլիանին իր Թվիթերյան էջում ժամանակի նման ռիթվիթեր արել. Հետևեք ձեր փողերին, կարծում եմ Սորոսը հակաքրիստոս է, նա պետք է հեռանա, սառեցրեք նրա ակտիվները և ես գրազեմ գալիս, որ դժգոհությունները կդադարեն։ Բոլորովին վերջերս ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի անձնական փաստաբան Նյու Յորքի նախկին քաղաքապետ Ռուդի Ջուլիանին ուկրաինական sensor.net կայքին տված հարցազրույցում նաև ասել է. Դեմոկրատները և Ջորջ Սորոսը, ինչպես նաև Ուկրաինայում ԱՄՆ նախկին դեսպանը, մասնակցել են Ուկրաինայում Թրամփի հեղինակազրկման փորձերին։ Վերելակում ամենաբարձր ճիչացողները վճարվող պրոֆեսիոնալներ են, որոնց նպատակը սենատորներին վատ լույսի ներքո ներկայացնելն է։ Մի տրվեք դրան, նաև ուշադրություն դարձրեք հմտորեն մշակված նույնանման նշաններին, վճարված Սորոսի և այլոց կողմից, սրանք նկուղներում սիրուս մշակված նշաններ չեն, անհանգստություն ստեղծողները։